Arsene 27 րոպե ուշանում է։ Ինձ թվում է մի կես ժամ էլ կուշանա ու տենց պարապունկ չենք անի ու մենք էս գալային չենք բարի։ Արսեն, ուր ես? Միգուցե ամենավորն հասկացա всё։ Կոնֆետս։ Կոնֆետը մենք բարքի դուս գեկեք։ Ոչ, ես ու դուք շատ եք կոնֆետը։ Բայց ինչի՞ պայմանավորել։ Հետո կպայմանավորեմ։ Ոչ, կգնաս ինձ կոնֆետ կար։ Հիմա գրամ։ Մենք բարիշեցինք, ահա։ Դե հա։ Էսքան շուտ։ Ռումբա ենք վարելու, ինքս սիրո մի պատմություն է։ Ես չուզես ոնց որ քեզ ինչ որ տեղափոխում է ինչ որ մի հատ այնտեղ աշխարհ, որտեղ կարելի է սիրահարվել։ Ինչո՞ւ եմ ասում։ Ինչպես Լուսինեն ասեց, ամեն դանդաղ բարի մեջ գոյություն ունի լրություն, իսկ այդ լրությունները պետք է լրացնեն։ Այդ լրությունները բար։ Հաջորդած ինչ փորձես ուշանաս։ Չեմ սպասելու քեզ, այլ կթողնեմ կգնամ, դուռը կփակեմ ու կմնաս դրսում։ Հա, ես էլ շոկոլադը կտամ ուրիշին։ Դուր ուրիշին։ Եթե ինձանից լավը կա, կարող ստաս։ Ոչ իհարկե։ Ներողություն։ Me fly away with you, for my love is like the wind, and wild is the wind. Give me more than one caress, satisfy this hungriness. Let the wind blow through your heart, 'cause wild is the wind. You touch me, I hear the sound of violins. You kiss me, with your kiss, my world begins. You're a spring to me, all things to me. Darling, your life itself. Արսեն և Լուսինե։ Վերջը շատ սիրուն էր, չէ՞։ Բայց, ահ, Սերգեյ, դու դա իր սպասում։ Հա, ես սպասում եմ ինձ։ Դերում Սերգեյ, շարունակի, Սերգեյ։ Շենակ, զգացմա, որ Լուսինեն ուզում էր հակնվեր այսօր։ Ահա, իրական շատ հետարքիր պարը, բայց դեռ զարմանալի է, դուք այնտեղ ինչ-որ ասելու բան չես ունենում ձեր պարից հետո, ոչ վատն ես կարում ասես, որովհետև լավ եք պարում, ոչ էլ լավն եք կարում ասենք, որովհետև լավ եք պարում, չգիտեմ։ Ոչ ու չասեք, բայց հան, բայց գոված, լավ եք պարում հասնում։ Ես ավարտեցի։ Ապրես, շատ լավ, եկեք։
Լավ ներկայացար, Արսեն ջան, շնորհավորում եմ, բայց ես այսօր ուզում եմ բոլորի թերությունները նշել, որ դրանց վրա աշխատեք։ Չէ, միշտ էլ ասում եմ, բայց այսօր առավել եւս ուզում եմ տեսնել քո մարմինը սլացիկ գծերի մեջ։ Այսինքն դրան ինչն է խանգարում քո քաշը։ Մի քիչ էլ բանանս։ Այսինքն չա։ Արդեն փորձերի հեծանիվով է գալիս։ Խոլեստերոլով։ Դու փորձում ես այդ ամեն ինչը լրացնել քո միմիկայով, քո դերասանական խաղով, դու անում ես դա, շատ լավ ես անում։ Միայն դրա վրա, որ աշխատես, ամեն ինչ կլինի։ Հոյակապ։ Ապրի Արսենը, Վարդու Ալեքսանյան։ Ինչ խոսք, ձեր ռումբան տարբերվում ես, բոլոր ռումբաներից ինչ որ տեսա, որովհետև ձեր ռումբան կարծես հասուն պատմություն լիներ եւ հասուն բոլոր առումներով հասուն էր, թե պահումների, թե հնարքների, թե այդ ռիսկը կար։ Պահումները կանոն, որ ամեն վարկան ինձ թվում է հիմա դու լուսինեն կգցես, բայց այնքան թեթեր եւ հեշտ էր արվում, դա արդեն պրոֆեսիոնալիզմի մակարդակի հնարքներ էին, որ ձեզ մոտ շատ լավ ստացվեց։ Ես եւս մի փոքր թերություններին կանդրադառնամ, Արսեն, ինձ թվում է քո ոտքերի մեջ ուժ չկա։ Վերին հատվածը ձեռքերի, հիմա Սերգեյ Էլիկասի վերին հատվածից ինչ եք ուզում, բայց ոտքերիդ մեջ արդեն քիչ-քիչ պետք է մի քիչ շտկել։ Ինչքան լավ է սպառում, այդքան շատ ենք պահանջում, հասկանալի է։ Հատվածը ուժեղացրու մի քիչ։ Չէ, այն որ դուք ով եք խնդրել Սերգեյի միկրոֆոնը միացնել, մի հատ բացատրեք։ Շառնակենք։ Այն որ դուք շատ գեղեցիկ ռումբա մեզ ցույց տվեցիք, դրա մասին խոսք չկա, իսկապես գեղեցիկ էր։ Հաջորդիվ արդեն աշխատեք մի փոքր ավելի ոտքերի եւ ինչպես պարոն Մարկոսյանն ասեց, արդեն գծերի, հստակ դիրքերի մեջ, այսքանը։ Գծերի, ահա։ Պարոն Կարապետյան, ես պիտի ասեմ, որ համարը որպես բեմադրություն շատ հաջող էր։ Երկրորդի հետ համաձայնվելով չեմ ընդունում դա որպես թերություն։ Դու անգամ եթե չուզես, վերջին իհարելու ես։ Այս պրոյեկտը տենց է, եթե անգամ չուզես, վերջը տենց կլինի։ Բայց այդ ամեն ինչի հետ կար շատ լավ զգացողություն համարի, որ ռումբան դրա շատ կարիք ունի, եւ կար շատ փափուկ գեղեցիկ ոտքեր, գեղեցիկ ձեռքեր, իսկ այդ ոտքերի թուլությունը գալիս է հուզմունքից, որովհետեւ երբ որ ուզում ես մի պատմություն պատմես, դա ավելի շատ ավելի դժվար է, ավելի հուզվում ես, քան ասենք տեխնիկապես դու ես գալի երկու համար բարեցիր, ինչ որ բան գնացիր։ Ձեր մոտ ամեն ինչը ստացված էր, ինձ շատ դուր եկավ, ինձ շատ դուր եկան պահումները, որոնք արվեցին շատ թեթև, շատ մեծ ամպլիտուդով, շատ բան էր, հասուն մի հատ կատարողների բար էր։ Դուք լավ բարեցիք։ Եվ ես կարծում եմ, որ հլը էլի շատ-շատ անգամ մեզ պետքա զարմացնեք։ Բրավո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արսեն, Արսենը իսկապես շատ պոզիտիվ անձնավորություն է, շատ ժպտեր ես, միշտ ժպտում ես, իսկապես երջանիկ ես, թե թաքցնում ես տխրությունը։ Ընդհանուր առմամբ իհարկե երջանիկ եմ, բայց ինչպես արվեստի մարդ հուսամ բոլորը գիտեն դրա մասին, ասում եմ, մենք այդ բեմի ծաղրացուներն ենք ու ներքոս մի քիչ տխուր ենք, քան ցույց ենք տալիս։ Այդ է մեր խնդիրը, բայց մենք ապրեցնում ենք մարդը։ Ծաղիկի մասին ենք քիչ առաջ, Սերգեյ, համաձայն չես։ Ես ամենտեղ ուրախ եմ։ Ես էլ եմ ուրախ, ուղղակի լողանալուց, օրինակ։ Մայ լողանալուց մենակ ես չեմ ուրախ, ծաղը տանիք ուրախ, ես դռները բաց եմ թողում։ Հա ուրախ։ Դռները բաց եմ թողում։ Լավատ էս փողոց դուրս չի գալի, հայտարար կլենք։ Ճարաբարում ենք Արսեն եւ Լուսինե։ Ինչ ասես իմաց։ Արսեն եւ Լուսինե, ապրեք, տեսնում եք, բարեցիք հիանալի խոսքեր ժրիի կողմից։ Միայն գովեստի մենակ են ոտքերի պահնա, էդ է Լուսինե կշտկեք, չէ՞, հաստատ այդ ոտքերի թույլությունը, որը հուզմունքից է ինչպես նշվեց։ Ժիմ պիտի անեմ երևի ոտքերի։ Հա, էդ է զմասեն ժիմը ոտքերի, հա։ Լուսինեն ձևը կգտնի ոտքերը ամրացնելու եւ մենք հաջորդ անգամ կտեսնենք լավ բար ամուր ոտքերով։ Այո։ Հարգելի ժյուրի, հիմա տեսնենք ձեր գնահատականները այս լավ խոսքերից հետո։ Գևորգ 6 Վարդուհի 6 Սերգեյ 6 Գագիկ 7 Մերսի։ Լավն են, չէ՞, գնահատականները։ Այո, շատ լավն են, Արսենը ուրախ է, իսկ ես ձեզ հարգելի հեռուստադիտողներ հիշեցնում եմ, որ Արսեն և Լուսինե զույգի հերթական համարն է 03 QR